Սիրելի հայրենակիցներ, մի փոքր շեղվելով այսօրվա օրակարգային թեմայից, բայց եւ այնպես հարմար եմ գտնում անդրադառնամ, կարծում եմ, ավելի կարևոր հարցերի։ Լավ, որն է լավ, որն է վատ հավաքական մեր հայրենիքի, ժողովրդի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, եւ որն է սուտ, որն է իրական եւ ինչու է իրականի քողի տակ սուտը քողարկվում։ Սրանք կարևոր հարցեր են, որովհետեւ իրապես կապված են մեր բոլորի ապագայի հետ։ Եկան իշխանության, ասում էին ապագա կա, ապագա։ Իհարկե լավ է դա։ Այո, ապագան շատ լավ է, որովհետեւ դա մեր սերունդներն են, մեր երազանքներն են։ Բայց ձեր դեպքում պիտի իրապես ասեիք ապագա էլ կա, ապագա էլ։ Ինչ էիք խոստանում, ինչ եք բերել, փաթաթել մեր եւ մեր ժողովրդի վզին։ Ասում եք ապաշրջափակումը վատ է, իհարկե լավ է։ Իհարկե լավ է։ Իհարկե տնտեսական ինտեգրումը այլընտրանք չունի, աշխարհի միտումն է, բայց լավ է, եթե միակողմանի պարտադրված չի։ Լավ է, եթե ապաշրջափակման քողի տակ տնտեսական փափուկ ուժի գործադրում չի կամ տնտեսական էքսպանսիա չի։ Լավ է, եթե ապաշրջափակումը միայն ձեր նեղ քաղաքական նպատակադրումը չի իշխանությունն ամեն գնով պահելու համար։ Լավ է, եթե փոխադարձ է, իրապես փոխադարձ, ոչ թե Թրիփի ճանապարհի այլընտրանքը, որ իրենց խոստացել եք անխոչընդոտ անցում, ընդամենը ցորենի իրենց տարածքով փոխադրման թույլտվությունն է։ Հիմա ղազախական ցորենի մասին, պարոն Թունյան։ Իհարկե լավ է։ Իհարկե լավ է, որ մենք կարողանանք այլընտրանքային եղանակով պարենային անվտանգության հարց լուծենք, պարենային անվտանգության ապրանք բերենք ավելի որակով կամ ավելի էժան։ Բայց տնտեսական գնից բացի այս դեպքում առաջնայինը աշխարհաքաղաքական գինն է, որի մասին դուք ավելի լավ գիտեք, որտեւ ավելի եք տեղեկացված, քան ես, բայց չեք բարձրաձայնում, որովհետեւ ձեր դեպքում նեղ քաղաքական շահը գերակայում է ազգային շահին։ Բացի աշխարհաքաղաքական գնից, ինչ գին ենք մենք վճարում։ Վատ է, եթե այդ նվերը տրոյական ձիու տեսքով է։ Վատ է, եթե աշխարհաքաղաքական գինը մեր կենսական շահերի հաշվին է։ Չեմ հավատում, որ այդ գինը մեր կենսական շահերի հաշվին չի։ Բնական է, դուք կհարցնեք, ինչու՞։ Որովհետև խոստացել էիք բերել համատարած երջանկություն հայ մարդու տուն։ Որտե՞ղ եք բերել համատարած երջանկություն։ Խոստացել էիք աղքատության մակարդակի կրկնակի կրճատում, ծայրահեղ աղքատության վերացում։ Խաբել եք։ Խոստացել էիք միջին կենսաթոշակը հավասարեցնել նվազագույն սպառողական զամբյուղին 2021-26 թվականներին։ Խաբել եք։ Տարբերությունն էական է՝ 30-35 հազար դրամի չափով։ Թվերը կարող է մի քիչ էս կողմ, էն կողմ լինի, այդ հարցին պատասխանելուց, պարոն Թունյան, բովանդակությանն անդրադարձեք։ Հատուկ ձեր համար տեղ եմ թողնում, որ գոնե թվային մի փոքր սխալին անդրադառնաք։ Խոստացել էիք նվազագույն աշխատավարձը հասցնել նվազագույն աշխատավարձի չափին։ Նվազագույն աշխատավարձը, այո, դարձնեք նվազագույն սպառողական զամբյուղի չափին։ Չեք արել։ Իսկ նվազագույն թոշակն էլ պիտի դարձնեիք պարենային զամբյուղի արժեքի չափով։ Չափ։ Էդ էլ չեք արել։ Չեք անելու։ Դուք baby boom էիք խոստացել, հայրենադարձություն։ Երեկ խոսեցի այդ մասին։ Ժողովրդագրական ցուցանիշները ձեր օրոք թռիչքաձև վատանում են։ Տնտեսական թռիչքաձև աճ էիք խոստանում, միլիարդավոր դոլարի ներդրումներ, բայց իրականում, երբ որ կովիդ համավարակն էր, մինչև պատերազմը 2020 թվականի 44-օրյա, մեր երկրում կրկնակի անգամ տնտեսական անկումը գերազանցեց միջին տարածաշրջանը, որտեվ դուք ապիկար կառավարողներ էիք, որտեվ դուք օղիով էիք ուզում կովիդը հանել եւ հետևանքները վերացնել, ինչը բնականաբար չստացվեց։ Հետո դուք մեղադրեցիք կովիդին, արտաքին էֆեկտներին։ Իսկ երբ որ արտաքին էֆեկտով ռուս-ուկրաինական պատերազմի պայմաններում դրական ազդակներ եղավ տնտեսության մեջ, պարոն Թունյան, մի օր չասեցիք իրականությունը, որ այդ բարձր տնտեսական աճը, թռիչքաձև աճը ձեր հետ ուղղակի աղերս չունի եւ արտաքին գործոնի ազդեցությամբ էր։ Հա, այստեղ չմոռանամ, որ մի օր հարմար լինի, այն 2,6 միլիարդ եվրո Եվրամիությունից գումարը, որ պետք է ստանայինք, ինչքանը ստացանք, որտեղ ծախսվեց, ինչ եղավ։ Միլիարդավոր կապիտալ ներդրումների տեղը կանդրադառնաք նաև կապիտալի փախուստի աճող միտմանը։ Նպաստից աշխատանք էիք խոստանում, ՓՄԶ-ների արտոնությունները վերացրիք, օբյեկտիվ արտոնությունները, բեռը կրկնապատկեցիք, հարկատուն հերոս է, բայց իհարկե լավ է, որ հերոսների շրջանակն եք ընդլայնում, բայց հերոսին չեն հարստահարում, հարկային տեռորի չեն ենթարկում, տուգանքի մատերիալ չեն դարձնում, որտեվ դուք հակառակի մասին էիք ասում։ Իսկ տուգանքի մատերիալ, այո, կարմիր գծերը կան, շատանում են, արագաչափերը կան, շատանում են, եւ ասեմ ձեզ, որ կարմիր գծերի նաև վճարի արժեքն եք պատիկներով ավելացրել Երևան քաղաքում, օրինակ։ Տրանսպորտի բարեփոխումներ էիք խոստանում, նոր որակ։ Մի հատ հանրային տրանսպորտից օգտվեք։ Տեսեք այդ ձեր նոր որակը, որ 50% գինը բարձրացրիք ու փաթաթիք ժողովրդի վզին տուգանքի պարտադրանքով։ Մի հատ գնացեք, տեսեք, ինչ չափով եք այդ որակը բարելավել։ Մի հատ առավոտները տեսեք, կարող են մարդիկ նստել տրանսպորտ, ոչ թե սողոսկել, կամ որ նստում են, ինչ գնով են նստում։ Եկամուտների թափանցիկություն էիք խոստանում, այս դեպքում քավորը դուք էիք, պարոն Թունյան, ստվերի կրճատման համար։ Բա ինչ եք զադնի դնում։ Բա ինչի տապալեցիք այդ բարեփոխումը։ Բա այսօր արտահերթ նստաշրջանով գալիս եք իմ 2 տարվա ասածը որ անեք, բա 2 տարի առաջ անեիք, մարդկանց վզին չփաթաթեիք։ Ինչը ձեր համար լավ է, պարոն Թունյան, եւ մեծամասնություն սահմանադրական, մեր ժողովրդի համար որպես կանոն վատ է։ Ճշմարտությունը, թեկուզ եւ դառը, ավելի լավ է, քան ձեր սուտը եւ պոպուլիզմը, թեկուզ միշտ որպես քաղցր ներկայացմամբ։ Ի վերջո լավն ու վատը Աստված գիտի։ Եւ այո, ես վստահ եմ ամենաշատը հենց դրանում, որ Աստված սարը տեսնելու է եւ դրա վրա ձունը դնելու է մի օր։ Հիմա իմ հակադարձ հարցը ձեզ, քաղաքական մեծամասնություն։ Ասեք, ձեր 2021-26 թվականի ծրագրի որ տոկոսն եք կատարել, որն եք խաբել, եւ հաշվարկեք հետեւյալ սկզբունքով, որ նորից չմանիպուլացնեք։ Քանի խոստում չեք կատարել եւ այդ խոստումներից յուրաքանչյուրը կշռեք, թե մեր բնակչության քանի տոկոսին է վերաբերում։ Եվ վերջում ասեք, հիմա դուք հին եք, թե նոր, որովհետև դուք խոստացել էիք, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, անջատում հանուն փրկության։ Լավ է, ոչ, դա երազանք է։ Իսկ հիմա դուք իրավունքի գերակայություն էիք խոստացել եւ ժողովրդավարություն, դուք արդարություն էիք խոստացել։ Ավարտեք։ Ընտրովի արդարադատություն, խոսքի նկատմամբ տեռոր, շուտով նաեւ դուք այլակարծությունը արտահերթով քրեականացնելու եք։